Հայաստան Հասան Ջանալյան, շնորհակալություն, որ չմերժեցիք զրույցի մեր առաջարկ տարվա, մեր առաջին զրույցն է, 2022-ը ծանրագույն տարի էր, այլ փակեցինք Արցախը շրջապատման մեջ, 23-ը սկսել ենք նույն կերպ, Արցախը շրջապատման հումանիտար աղետի մեջ է. 29-րդ օրն է մեր Արցախահայությունը ստեղծյալ պատանդարության մեջ է, չնայած նաև կա քաղաքագիտական տեսակետ, որ իրականում որևէ պատանդարություն, շրջափակում, բլոկադա չկա, պարզապես լինենք ազնիվ, այլևս Արցախը հանձնված է ճշտանուն, եւ այնտեղ ուղղակի ժամանակի հարց է, որպեսզի հասցնեն նրան, որ այս մարդիկ իրենց տները լքեն, եւ հանձնված են այս իշխանությունների, Հայաստանի իշխանությունների եւ Արցախի իշխանությունների լուր համաձայնությամբ։ Խնդրեմ ձեր տեսակետը, Արցախի հետ ձեր կապը գիտենք, անընդհատ դուք նաեւ զրույցներ եք ունենում, համեցեք։ Շատ լավ, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես այսօր պիտի խոսեմ Բերձորի Միջանցքի ուրեմն արգելափակված իրավիճակի, այդ իրավիճակի առնչությամբ Ռուսաստանի դիրքորոշման ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այդ իրավիճակի վերաբերյալ, Բերձորի Միջանցքի արգելափակման վերաբերյալ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահողի հայտարարության չընդունման վերաբերյալ իրավիճակից հնարավոր ելքերի եւ հարագից հարցերի շուրջ։ Եվ այսպես 29-րդ օրն է, որ օկուպանտ Ադրբեջանը կոպտորեն խախտելով միջազգային իրավունքի բոլոր նորմերը, ինչպես նաեւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության բոլոր դրույթները եւ մասնավորապես 6-րդ կետի դրույթները, ուղղակի փակել է Արցախի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը միմյանց կապող միջպետական մայրուղին եւ Արցախը փաստորեն հայտնվել է շրջափակման մեջ եւ դադարեցված է երթևեկությունը, երկկողմ երթևեկությունը։ Արցախը կտրված է արտաքին աշխարհից եւ հաղթված են Արցախի Հանրապետության քաղաքացիների մի շարք իրավունքներ, մասնավորապես ազատ տեղաշարժի իրավունքը, Արցախում այլևս պարենային եւ հումանիտար ճգնաժամ։ Ես հարկ եմ համարում նշել, որ այս մասին, այսինքն օկուպանտ Ադրբեջանի կողմից ճանապարհի բնականոն երթևեկության հնարավոր խաթարումների կամ ճանապարհը ժամանակ առ ժամանակ փակելու մասին Արցախի եւ Հայաստանի վարչակազմերին ես նախազգուշացրել եմ 2022 թվականի հուլիսի 7-ին, հուլիսի 2-ին, երբ քննարկվում էր Բերձորը, Աղավնոն, Սուսը Ադրբեջանին հանձնելու հարցը։ Սակայն ափսոսանքով դժբախտաբար պիտի արձանագրեմ, որ Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների վարչակազմերը հետևություններ չեն արել։ Իսկ եթե ավելի, այսպես հետ գնամ, պիտի ասեմ հետեւյալը, որ Արցախի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետությանը կապող միջպետական ճանապարհների քանակը մեծացնելու համար ինչ քայլեր են ձեռնարկել Հայաստանի եւ Արցախի ներկա եւ նախորդ բոլոր վարչակազմերը։ Մենք նախորդ վարչակազմերի մոտ երբևէ հարց առաջացել է, որ իսկ գուցե մի օր Աստված մի արած է Արցախը հնարավոր է հայտնվի այսպիսի իրավիճակում։ Ինչու պիտի Արցախը Հայաստանին կապվեր միայն երկու ճանապարհով՝ Գորիս Ստեփանակերտ եւ Վարդենիս Մարտակերտ միջպետական մայրուղի դերով։ Ինչու։ Եվ նաև ասեմ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Վարդենիս Մարտակերտ ճանապարհի Քարվաճարի կամ Շահումյանի շրջանով անցնող հատվածը Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ հանձնվել է օկուպանտ Ադրբեջան։ Եվ այսօր փաստորեն Արցախը միակ, այսպես ճանապարհի կամ պատկերավոր ասեմ, միակ երակի հույսին էր մայր Հայաստանին կապված լինելու առումով։ Հիմա է դա էլ է փակ արդեն։ Ինչու չեն ձեռնարկվել մի շարք ճանապարհներ կառուցելու, որով Արցախը իթիվս երկու ճանապարհների այդ ճանապարհներով ևս կմիանար Հայաստանի Հանրապետությանը։ Խոսքս ուղղված է Հայաստանի նախորդ, Արցախի նախորդ, եւ ինչու՞ չէ, նաեւ Արցախի եւ Հայաստանի ներկայիս վարչակազմերի։ Եթե դուք չեք մտածել, չեք կանխատեսել նման սցենարի զարգացում, ուրեմն դուք այսպես հերրատեսորեն չեք նայել խնդիրներին, ապագայի կանխատեսմանը։ Եթե դուք մտածել եք, որ նման բան հնարավոր է, որ լինի, բայց քայլեր չեք ձեռնարկել, ապա բոլորդ
ցուցաբերել եք հանցավոր ամփոփություն։ 2022 թվականի հուլիսին ես նախազգուշացրել եմ նաև Բերձորը, Աղավնոն, Սուսը հանձնելու դեպքում Հայաստանից Արցախ գնացող կոմունիկացիաները, այն է գազատար, էլեկտրահաղորդման գծեր, ինտերնետ կապ, հեռախոսակ գծեր եւ այլն, օկուպանտ Ադրբեջանի վերահսկողությունից հանելու մասին։ Ես կարող եմ պնդել, որ առնվազն գազատարի մասով ոչինչ չի արվել։ Դրա այսպես վառ ապացույցը կամ անարարկելի ապացույցը այն է, որ Ադրբեջանը երբ ուզում դադարեցնում է Արցախի Հանրապետության գազամատակարարումը։ Ինչու ժամանակին չեք դուրս բերել այդ բոլոր կոմունիկացիաները Ադրբեջանի հնարավոր վերահսկողությունից։ Ինչու Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության վարչակազմի պատասխանատուներ։ Դատելով օկուպանտ Ադրբեջանի էկոլոգիական եւ բնական պաշարների նախարարության էկոլոգիական անվտանգության պետական ծառայության ղեկավարի օրերս առած հայտարարությունից Բերձորի միջանցքը առաջիկայում չի բացվել։ Ահա թե մասնավորապես ինչ է ասել մոնղոլ թաթարների, սելջուկ թուրքերի, քոչվոր, խաշնարած, վրանաբնակ ցեղախմբի ներկայացուցիչը։ Ըստ որում այս հայտարարությունն արել է օրերս, հունվարի 6-ին։ Մեջբերում եմ, ակցիայի մասնակիցները պահանջում են անհրաժեշտ պայմաններ այդ տարածքում մոնիտորինգ իրականացնելու համար։ Կարծում եմ, ակցիան կշարունակվի այնքան ժամանակ, որքան կպահանջվի արդյունքի հասնելու համար։ Մեջբերման ավարտը։ Ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ պատժելու մասին ՄԱԿ-ի 1948 թվականի դեկտեմբերի 9-ի կոնվենցիայի 2-րդ հոդվածի համաձայն իշարած բազմաթիվ գործողությունների կամ քայլերի ցեղասպանություն է համարվում նաև ազգային, էթնիկական, ցեղական կամ կրոնական խմբի համար կյանքի այնպիսի պայմանների ստեղծումը, որոնք ուղղված են նրա լրիվ կամ մասնակի ֆիզիկական ոչնչացման։ Փաստորեն, ըստ ՄԱԿ-ի սահմանման կամ ՄԱԿ-ի կոնվենցիայի իմաստով, օկուպանտ Ադրբեջանը վերոնշյալ հակահումանիստական քայլերը իրականացնում է նպատակ հետապնդելով լրիվ կամ մասնակի ֆիզիկապես ոչնչացնել Արցախահայությանը։ Այսինքն Արցախահայությունը այսօր ենթարկվում է ցեղասպանության օկուպանտ Ադրբեջանի կողմից։ Այս թերևս նախաբանից հետո ես նաև ուզում եմ խոսել հետևյալ հարցերի շուրջ։ Ուրեմն 2022 թվականի դեկտեմբերի 30-ին Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան պարզաբանմամբ է հանդես եկել Բերձորի միջանցքում ստեղծված իրավիճակի առնչությամբ եւ տեսեք թե ինչ է ասել։ Մեջբերում եմ։ Կոչ ենք անում Բաքվին ու Երևանին խստորեն պահպանել Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության բոլոր դրույթները։ Մեջբերման ավարտը։ Նախ ես ուզում եմ նշել, որ ես անընդունելի եմ համարում ստեղծված իրավիճակում նաև Երևանին ուղված կոչը։ Ինչու՞։ Շատ տրամաբանական պատճառով։ Հարց. Ո՞վ է փակել Բերձորի միջանցքի Շուշի Քարինտակ ճանապարհահատվածը։ Ո՞վ։ Ակնհայտ է, որ օկուպանտ Ադրբեջանը։ Եթե Ադրբեջանն է փակել, ապա ինչու է պաշտոնական Մոսկվան կոչ անում նաև Երևանին պահպանելու եւ նոյեմբերի 9-ի հայտարարության բոլոր դրույթները։ Այդ թվում տվյալ հայտարարության 6-րդ կետը, որը վերաբերում է Բերձորի միջանցքի նկատմամբ Ռուսաստանի եւ Ադրբեջանի անմիջական պարտականությունների իրականացմանը։ Կա դրույթ հայտարարության մեջ, որ Երևանը չի կատարել։ Ես կարծում եմ ոչ, չկա։ Ասեմ ավելին, 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրումից հետո Արցախի Հանրապետության հադրութի շրջանի 5 թաղեր եւ Խծաբերդ, ինչպես նաեւ Ասկերանի շրջանի Փարուխ եւ Քարագլուխ համայնքները գտնվել են ռուս խաղապահների վերահսկողության ներքո։ Այդ մասին վկայում է
Նոյեմբերի 9-ի հայտարարության 3-րդ կետը, որը հետևյալն է. Հետևում է. Լեռնային Ղարաբաղում շփման գծի երկայնքով եւ Լաչինի Միջանցքի երկայնքով տեղակայվում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբ, մեջբերման ավարտը. Բայց օկուպանտ Ադրբեջանը, խախտելով հայտարարության առաջին կետը, ըստ որի Հայաստանը եւ Ադրբեջանը կանգնեռում են այնտեղ, որտեղ գտնվում են նոյեմբերի 9-ի դրությամբ, 2020 թվականի դեկտեմբերի 12-ին եւ 2022 թվականի մարտի 24-ին օկուպացրել է հին թաղերը, Խծաբերդը, Փարուխը եւ Քարագլուխը։ Եվ Ռուսաստանը մինչեւ հիմա չի ձեռնարկել գործում քայլեր, որպեսզի օկուպանտ Ադրբեջանի զինված կազմավորման ստորաբաժանումները վերադառնան ելման դիրքեր, կամ եթե ձեռնարկել էլ է, դրանք չեն տվել ցանկալի արդյունք։ Եվ օկուպանտ Ադրբեջանի զինված կազմավորման ստորաբաժանումները մինչ օրս գտնվում են այդտեղ, նշված բնակավայրերում։ Այս իմաստով ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որպեսզի պաշտոնական Մոսկվան Երակոմ կամ նոյեմբերի 9-ի հայտարարության բոլոր դրույթները պահպանելու մասին կոչը առաջին հերթին ուղի ինքը իրեն, Ռուսաստանին եւ ապա Ադրբեջանին նաեւ։ Հիմա խոսեմ մեկ այլ հայտարարության մասին, որը կրկին արել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը 2022 թվականի դեկտեմբերի 30-ին։ Մեջբերում եմ. Հուսով ենք, որ կողմերը կգան համաձայնության տարածաշրջանի հանքավայրերի շահագործման առնչվող հարցերում, մեջբերման ավարտը։ Ես ուզում եմ ընդգծել, որ սա երկրորդ արդեն դեպքն է, որ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը խոսում է հանքավայրերի շահագործման հետ կապված հարցի մասին, Արցախում գտնվող հանքավայրերի շահագործման հետ կապված։ Առաջին անգամ նա սրա մասին խոսել է 2022 թվականի դեկտեմբերի 22-ին տեղի ունեցած իր մամուլի ասուլիսի ժամանակ։ Այս առումով ես ուզում եմ ասել հետևյալը։ Ուրեմն 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ոչ մի խոսք չկա ոչ Արցախի Հանրապետության օգտակար հանածոների հանքավայրերի, ոչ էլ այդ հանքավայրերի շահագործման հարցում օկուպանտ Ադրբեջանի այս կամ այն ձևով մասնակցության կամ Ռուսաստանի միջնորդության մասին։ Հանքավայրերը գտնվում են Արցախի Հանրապետության տարածքում եւ այդ հանքավայրերը շահագործվում են Արցախի Հանրապետության վարչակազմի թույլ տվությամբ եւ այդ հանքավայրերի վերաբերյալ որոշում կայացնելու բացառիկ իրավունքը պատկանում է Արցախի Հանրապետության վարչակազմին։ Եթե Ադրբեջանը նման հարց է բարձրացրել, ապա ես կարող եմ արձանագրել, որ Ադրբեջանը խախտել է ՄԱԿ-ի միջազգային իրավունքի սկզբունքների մասին 1970 թվականի կոնվենցիայի դրույթներից մեկը, այն է պետության ներքին գործերին չմիջամտելու մասին դրույթը։ Հիմա մի կարևոր հարցի մասին եւս ուզում եմ խոսել, խոսքը հետեւյալի մասին է։ Ուրեմն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկվեց Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը կամ Բերձորի Միջանցքի հետ կապված հարցը։ Եվ այդ քննարկումը, այսպես առանց որևէ փաստաթուղթ ընդունվելու, ավարտվեց։ Իսկ պատճառը նա էր, որ հայկական կողմը, որի դիմումի հիման վրա պիտի քննարկվեր հարց անվտանգության խորհրդում, պարզապես բանաձևի նախագիծ չէր ներկայացրել։ Հիմա հարց Հայաստանի վարչակազմին. ինչու չէիք ներկայացրել բանաձևի նախագիծ, որպեսզի ընդունվեր անվտանգության խորհրդում։ Ի վերջո ինչ տվեց այդ քննարկումը, ինչ արդյունք ունեցավ։ 0։ Այդ արդյունքը 0 էր։ Դեկտեմբերի 20-ին ՄԱԿ-ի անվտանգության ուրեմն խորհրդում պիտի ընդունվեր հայտարարության, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահողի հայտարարություն, որը փաստորեն չի ընդունվել։ Ինչ պատճառով, որն է եղել պատճառը։ Տեսեք, Եվրոպական Միությունը Ադրբեջանի դիվանագիտական առաքելության ղեկավարը իր Twitter-յան էջում դեկտեմբերի 31-ին շնորհակալություն է հայտնում 4 պետության, որ նրանք ձախողել են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահողի հայտարարության ընդունումը։ Այդ 4 պետություններն են Ալբանիան, Միացյալ Արաբական Էմիրությունները, Մեծ Բրիտանիան եւ Ռուսաստանը։ ՄԱԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչի առաջին տեղակալ Դմիտրի Պոլյանսկին
Այս հարցի առնչությամբ իր Telegram-յան առիքում դեկտեմբերի 31-ին ահա թե ինչ է հրապարակել։ Մեջբերում եմ։ Մենք ի տարբերություն արևմտյան երկրների Լեռնային Ղարաբաղում, այդ թվում Լաչինի միջանցքի շուրջ, ոչ թե խոսքերով, այլ գործերով ենք զբաղված հակամարտության կարգավորմամբ։ Ռուս խաղապահները ապահովում են անվտանգությունը եւ վիճելի հարցերի լուծումները փնտրում են կողմերի հետ շփումներում։ Անկախ ներկայի սրացումից ամենաբարձր մակարդակով 4 համատեղ հայտարարությունները, որոնց աջակցում են եւ Բաքուն եւ Երևանը, մնում են կարգավորման հիմքը։ Հայտարարության վրա աշխատելիս մեր նախկին արևմտյան գործընկերները համարձակություն չգտան նշելու այս փաստաթղթերը եւ ռուս խաղապահների ջանքերը մեջբերման ավարտը։ Ուրեմն ինչ է պարզվում մեջբերումից։ Մեջբերումից պարզվում է, որ Ռուսաստանը չի համաձայնվել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահողի հայտարարության ընդունմանը երկու պատճառով։ Առաջին՝ տեքստում չի նշվել, որ ռուս խաղապահ զորախումբը Արցախում իրականացնում է խաղապահ առաքելություն, եւ երկրորդ՝ տեքստում չի հիշատակվել Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից ստորագրված 4 հայտարարությունները։ Հիշեցնեմ, այդ հայտարարություններից առաջինը ստորագրվել նոյեմբերի 9-ին, երկրորդը 2021 թվականի հունվարի 11-ին Մոսկվայում, երրորդը 21 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում եւ վերջինը 2022 թվականի հոկտեմբերի 31-ին Կրկին Սոչիում։ Ահա այս փաստաթղթերի մասին է ակնարկում ՄԱԿ-ում Ռուսաստանի Դաշնության մշտական ներկայացուցիչի առաջին տեղակալը։ Հաստորեն, ինչ է ստացվում։ Նկատի ունենալով վերոգրյալը, մենք հանգում ենք հետևյալ եզրակացության։ Հայկական կողմի համար հույժ կարևորություն ունեցող Բերձորի միջանցքի բացման հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հայտարարությունը չի ընդունվել նաև Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի պատճառով։ ՄԱԿ-ում Ռուսաստանի Դաշնության մշտական ներկայացուցիչի տեղակալ Դմիտրի Պոլյանսկին իր վերոնշյալ Telegram-յան հայտարարությամբ կամ հրապարակմամբ նաև հետևյալն է արձանագրել կամ գրել. «Մենք հաստատապես հավատում ենք, որ անվտանգության խորհրդի պատասխանը պետք է օգնի գտնել փողզիջում եւ վերսկսել խաղաղ գործընթացը առանց որևէ կողմին պիտակավորելու»։ Մեջբերման ավարտ։ Ես ուզում եմ բոլորի ուշադրությունը հրավիրել հետևյալ ձևակերպման վրա. առանց որևէ կողմին պիտակավորելու։ Ինչ է սա նշանակում։ Ոչ դիվանագիտական լեզվով, սա նշանակում է. առանց Հայաստանին կամ Ադրբեջանին մեղադրելու։ Եթե, ինչպես ասում են, անզեն աչքով բոլորի, այդ թվում նաև Ռուսաստանի համար տեսանելի է, որ Բերձորի Միջանցքի Շուշի Քարինտակ ճանապարհահատվածը փակել է օկուպանտ Ադրբեջանը, խախտելով 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 6-րդ կետը։ Ապա ինչու է Ռուսաստանը խուսափում ուղիղ մեղադրել օկուպանտ Ադրբեջանին դրա համար։ Ինչու։ Իսկ որ Ռուսաստանը խուսափում է մեղադրել Ադրբեջանին միջանցքի արգելափակման հարցով, այդ մասին վկայում է մի հավելյալ ապացույց եւս։ Ես քիչ առաջ այդ մասին խոսեցի։ Խոսքը վերաբերում է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի դեկտեմբերի 31-ի հայտարարությանը առայն, որ կոչ են անում Բաքվին ու Երևանին խստորեն պահպանել 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության բոլոր դրույթները։ Այս ամենի հետ միաժամանակ ես ցանկանում եմ ասել նաև հետևյալը։ Բերձորի միջանցքի արգելափակման առնչությամբ ուղիղ չտալով օկուպանտ Ադրբեջանի անունը Պաշտոնական Մոսկվան առաջնորդվում է Ռուսաստանի պետական շահով։ Այն է, չի ցանկանում փչացնել միջպետական հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Գիտեք, ես եթե Ռուսաստանի դիրքերից հանդես գամ, ես պիտի ասեմ, որ ես արդարացում եմ նման պահվածքը։ Այո, միջպետական հարաբերություններում գոյություն չունեն բարեկամներ, թշնամիներ, գոյություն ունեն շահեր, որով եւ պետք է առաջնորդվել։ Օրինակ, եթե Հայաստանը լիներ Ռուսաստանի տեղում, ես կարդարացնեի Հայաստանի նման վարկագիծը։ Այսինքն այդ պետությունը, Ռուսաստանը, ելնում է իր շահերից եւ ասում է, ինչու պիտի փչացնեմ հարաբերություններս Ադրբեջանի հետ Հայաստանի պատճառով։ Երբ որ Հայաստանը ինքը որևէ քայլ չի ձեռնարկում։
Ես կարծում եմ, որ մենք պետք է դուրս գանք այս առնչության բացը հետեւյալը։ Մենք պիտի դուրս գանք մեր խնդիրները այլոց օգնության լուծելու անհուսալի մտայնությունից։ Ես այս դատողությունը հաճախ եմ հնչեցնում եւ հաճախ եմ հնչեցնելու եւ շարունակելու եմ հնչեցնել։ Մենք պիտի մեր խնդիրները լուծենք բացառապես մենք, առաջնորդվելով մեր ազգային պետական շահերով։ Բերձորի Միջանցկի արգելափակված հատվածը պետք է բացվի հայկական կողմի նախաձեռնությամբ։ Ասացից լավագույն ապացույցը Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահի այսօրվա անդրադարձն է գրեթե մեկ ամիս շարունակվող շրջափակմանը։ Վերում եմ։ Արցախի Հանրապետության խորհրդարանը իր հայտարարություններով դիմել է բոլոր մարդասիրական կառույցներին, ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներին, քաղաքակիրթ աշխարհին, սակայն մեր ձայնը մինչ այսօր լսելի չէ։ Մեջբերման ավարտը։ Ուժով պետք է վերականգնել Արցախի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը միմյանց կապող միջպետական մայրուղու բնականոն երթևեկությունը։ Ըստ որում, եթե ես ասում եմ ուժով պետք է վերականգնել կամ բացել ճանապարհը եւ այլն, դա, գիտեք, անպայմանորեն չի նշանակում, որ պետք է դիմել հենց անմիջապես զենքի ուժին։ Այո, զենքի ուժը, զենքը ընդհանրապես ուժի դրսևորման տարատեսակներից մեկն է։ Այո, անհրաժեշտության դեպքում պետք է դիմել նաև զենքի։ Բայց մինչև զենքին դիմելը, ուժի դիմելը, զենքի ուժին դիմելը, պետք է փորձել ուժի դրսևորման այլ տարբերակներ։ Ի վերջո, որքան կարելի է շարունակել այս իրավիճակը, որքան կարելի է շարունակել մնալ այս վիճակում եւ սпасել աշխարհի բարեկեցությանը, դա չի լինելու այդպիսի բան։ Որևէ միջազգային կառույց, ՄԱԿ, ՆԱՏՕ, Եվրախորհուրդ, Եվրամիություն, ԵՀԿ, որևէ պետություն մեր հարցը չի լուծելու։ Սա պիտի հստակ մենք բոլորս մեզ համար արձանագրենք։ Մեր խնդիրները պիտի լուծենք մենք։ Մյուս հարցը, որի մասին ես ուզում եմ խոսել, դա վերաբերվում է Արցախի պետական նախարարի օրերս ուրեմն տված հարցազրույցում հնչեցված որոշ հայտարարությունների։ Ուրեմն հունվարի 4-ին Արցախի պետական նախարարը հարցազրույց է տվել հայաստանյան ԶԼՄ-ներից մեկին եւ ասել մասնավորապես հետեւյալը։ Մեջբերում եմ. Ռուսները անում են այնքան, ինչքան կարողանում են։ Այդ մարդիկ, ովքեր քննադատում են ռուս խաղապահներին, չեն հասկանում, գիտակցաբար կամ ոչ գիտակցաբար օգնում են Ադրբեջանին, որովհետեւ նույն բաներն են հնչեցնում, ինչ իրենք։ Ինչ իրենք են ասում։ Ըստ երևույթին ինչ ադրբեջանցիներն են ասում։ Ժամանակավոր ռուս խաղապահները պիտի դուրս գան ստեղից եւ ոչ մի լուծում չառաջարկելով իրենք ուղղակի օգնում են ներսում քանդել շատ կարեւոր միասնությունը, որ կա Արցախում։ Մեջբերման ավարտ։ Նախ երբ որ քննադատական խոսք է հնչեցվում Արցախի Հանրապետություն տեղակայված ռուս խաղապահների հասցեին, գիտեք, դա ամենևին չի նշանակում, որ ռուս խաղապահները պիտի դուրս գան Արցախից։ Սա ճիշտ եզրակացություն չէ։ Այսինքն, եթե դու քննադատում ես ռուս խաղապաների գործունեությունը, ապա արդյոք դա նշանակում է, որ դու ասում ես, որ ռուսները պիտի դուրս գան Արցախից։ Ամենևին ոչ։ Իմ խոսքում ասել եմ եւ այժմ առիթը պատե համարելով կրկնում եմ հետեւյալը։ Եթե ռուս խաղապահները այս պահին դուրս գան Արցախից, ապա մեծ եմ համարում հավանականությունը, զգալի եմ տեսնում հավանականությունը, որ թուրք-ադրբեջանական տանդեմի ծրագրմամբ օկուպանտ Ադրբեջանի զինված կազմավորման ստորաբաժանումները կարող են առանց որևէ առիթի, տեսեք, ես նույնիսկ չեմ էլ ասում պատճառի, առիթի, առանց որևէ առիթի հարձակվել Արցախի Հանրապետության վրա, փորձելով ցեղասպանության ենթարկել Արցախի հայությանը։ Բայց այս ամենի հետ միաժամանակ ես պիտի ասեմ նաև հետևյալը. 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության երրորդ կետում արձանագրված է հետևյալը։ Մեջբերում եմ. Լեռնային Ղարաբաղում շփման գծի երկայնքով եւ Լաչինի Միջանցկի երկայնքով տեղակայվում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբ։ Մեջբերման ավարտը։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի պարագայում 2020 թվականի դեկտեմբերի 12-ին եւ 2022 թվականի մարտի 24-ին
Օկուպանտ Ադրբեջանի զինված գազմավորման ստորաբաժանումները օկուպացրել են Արցախի հանրապետության Հադրութի շրջանի հին թաղեր եւ խծաբերդ եւ Ասկերանի շրջանի Փարուխ եւ Քարագլուխ համայնքները։ Գտնվում են մինչ օրս այդտեղ եւ չեն վերադարձել Ելման դիրքեր։ Այս պարագայում լիովին գոյության իրավունք ունի առնվազն երկու հարց։ Առաջին. Ինչու են ռուս խաղապահները թույլ տվել, որ օկուպանտ Ադրբեջանի զինված կազմավորման ստորաբաժանումները օկուպացնեն նշված բնակավայրերը, եւ երկրորդ. Ինչու մինչ օրս ռուս խաղապահները չեն ձեռնարկել գործուն քայլեր եւ միջոցներ, որպեսզի օկուպանտ Ադրբեջանի զինված կազմավորման ստորաբաժանումները վերադառնան Ելման դիրքեր։ Այս իրականության մեջ Հայաստանը հայաստանի իշխանությունները անելիք չունեն, պարոն Հասանջանալը։ Մենք բան են կարող ենք մեղադրել, մենք չի իհարկե, հայաստանի իշխանությունները կարող են ասել, ինչու է Իրանի հյուպատոսը կապանում թույլ տվել, որ ադրբեջանցիները տեղակայվեն Սևրիջի տարածքում։ Շատ լավ։ Ունեն եւ ես հիմա կանդրադառնամ Հայաստանի անելիքին։ Որովհետեւ ըստ էության շատ ներողություն, եթե դուք կարող եք սա շարունակել։ Ստացան այս իշխանությունները որտեղ են այս գիծը, որ նախ նաև իրենք մեղավոր չեն, թող այդ հարցերը պետք է ռուսները լուծեն, երկրորդը արցախցիները դե տոկուն են, դիմացուն են, մի անգամ դիմացել են, այս անգամ ի՞նչ է որ չեն դիման, արդեն 1 ամիս։ Տեսեք, ես շարունակեմ իմ միտքը եւ ես ձեր հարցադրման անպայման կանադառնամ, կդգծեմ թե ինչ պիտի անի Հայաստանի Հանրապետությունը։ Հաջորդը, Արցախի Հանրապետության պետական նախարարը հունվարի 4-ին տված իր հարցազրույցում հայտարարել է նաև հետևյալը։ Մեջբերում եմ. Ռուսները անում են այնքան, ինչքան կարողանում են։ Մեջբերման ավարտը։ Ինչ է նշանակում ռուսները անում են այնքան, ինչքան կարողանում են արտահայտությունը։ Փորձենք հասկանալ։ Ուրեմն իմ կարծիքով ռուսները պետք է ոչ թե անեն այնքան, ինչքան կարողանում են, այլ պետք է անեն այն, ինչ պարտավոր են անել։ Իսկ արդյոք Ռուսաստանը պարտավոր է որևէ բան անել Արցախում։ Այո։ Մեջբերում 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 6-րդ կետից ես այդ մեջբերումը անելու եմ բնագրով, այսինքն ռուսերենով։ Լաչինսկի կորիդոր, շիրնոյ 5 կիլոմետր, который будет обеспечивать связь Нагорного Карабаха с Арменией, остаётся под контролем миротворческого контингента Российской Федерации. Մեջբերման ավարտը։ Մեջբերումից չի պարզվում։ Մեջբերումից պարզվում է, որ հայտարարության 6-րդ կետի համաձայն ռուս խաղապահները պետք է վերահսկեն Բերձորի միջանցքը։ Շատ իմպերատիվ է գրված։ Չի ասվում, թե կարող են վերահսկել, ասում է վերահսկում են։ Վերահսկողության տակ է մնում միջանցքը ռուսների։ Գիտեք, դժվար է ընդհանրապես հավատալ, որ ռուսները ցանկանում են բացել միջանցքը եւ չեն կարող։ Այսինքն մոտավորապես 2000 զինված մարդ, զինված զորք չի կարողանում 40-50 հոգու անձեն մարդկանց ուղղակի թեկուզ եւ հրելով փորձի հեռացնել ճանապարհից։ Բայց պատկերացնու՞մ եք, չէ՞ իրենք ինչ սադրանքների կդիմեն եւ իրենք երազում են, որ խաղապաները գոնե մի ապտակ իրենց։ Շատ լավ, այո, ես նաեւ պիտի հնչեցնեմ հետեւյալը։ Իմ կարծիքով Ադրբեջանը սպասում է, որպեսզի ռուսները ուժ գործադրեն եւ իրենք դնեն հետեւյալ հարցը։ Ռուս խաղապահները ոչ թե Արցախում խաղապարակերություն են իրականացնում, այլ ագրեսիա են իրականացնում։ Հետեւաբար նրանք պետք է դուրս գան Արցախից։ Հետեւաբար ես նորից գալիս եմ իմ ուրեմն քիչ առաջ հնչեցրած մտքին։ Մեր խնդիրը պիտի լուծենք մենք։ Մեր ուժերով։ Տեսեք, այսպիսով վերադառնալով Արցախի պետական նախարարի օրերս հնչեցրած այն հայտարարությանը, թե ռուսները անում են այնքան, ինչքան կարողանում են, ես պիտի ասեմ հետևյալը։ Գիտեք, ես կարծում եմ, որ ռուսները ոչ թե անում են այնքան, ինչքան կարողանում են, այլ անում են այնքան, ինչքան ցանկանում են։ Անում են այնքան, ինչքան անհրաժեշտ է իրենց պետական շահը հարավային Կովկասում, տվյալ պարագայում Արցախում պատմական կոնկրետ ժամանակահատվածում սպասարկելու համար, եւ սա շատ բնական եւ օրինաչափ պահվածք է պետության կողմից։ Ինչո՞ւ է Վարդանյանը Հայաստանի իշխանությունների։ Տեսեք, ես ուզում եմ անդրադառնալ ձեր հարցադրմանը, թե ինչ պիտի անի Հայաստանը, եւ այդ առնչությամբ կանադառնամ դրան։ Ուրեմն մենք նախ պիտի արձանագրենք Ռուսաստանի մոտեցումը Բերձորի միջանցքի առնչությամբ եւ անենք այն,
ինչ անհրաժեշտ է մեր ազգային պետական շահը սպասարկելու համար։ Ըստ այդմ, ինչ կարող է եւ ինչ պետք է անի Հայաստանի Հանրապետությունը այս պահին։ Ուրեմն հաշվի առնելով Արցախահայության կամ արտահայտությունը, որը դրսևորվել է 1991 թվականի դեկտեմբերի 10-ին համաժողովրդական հանրակրվեի արդյունքում, ես նկատի ունեմ Արցախի Հանրապետության անկախության հանրակրվեն, 1. Երկրորդ, հաշվի առնելով, որ հակամարտության կարգավորման խաղաղ կարգավորման նպատակով Ադրբեջանը հրաժարվում է վերսկսել բանակցությունները ԵԱՀԿ, Մինսկի խմբի երրանախագահության ֆորմատի շրջանակներում, եւ երրորդ, հաշվի առնելով Ադրբեջանի Արցախահայությանը ցեղասպանության ենթարկելու փաստը ըստ ՄԱԿ-ի սահմանման, Հայաստանի Հանրապետությունը կարող է եւ պետք է անհապաղ ճանաչի Արցախի Հանրապետության անկախությունը։ 1. Երկրորդ քայլով, անկախության ճանաչումից անմիջապես հետո Հայաստանի Հանրապետությունը Արցախի Հանրապետության հետ պետք է կնքի բարեկամության, համագործակցության եւ փոխադարձ օգնության մասին պայմանագիր։ Ինչ կտա մեզ այդ պայմանագիրը։ Առաջին, Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը դե յուրե միմյանց նկատմամբ կստանձնեն պայմանագրային պարտավորություններ, որ երբ պայմանագրի կողմերից մեկը, տվյալ պարագայում Արցախի օրինակով ասեմ, երբ որ Արցախը հարձակման կենթարկվի Ադրբեջանի կողմից, ագրեսիայի կենթարկվի, Հայաստանի Հանրապետությունը պարտավորված կլինի Արցախի Հանրապետությանը տրամադրել ռազմական օգնություն եւ նաեւ հակառակը։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետությունը այլևս չի ունենալու իրավունք բանակցել Արցախի անունից, առավել եւս Արցախի փոխարեն ստորագրել որևէ փաստաթուղթ, որը այս կամ այն չափով կարող է վերաբերել Արցախի Հանրապետությանը։ Այս ամենի հետ միաժամանակ Հայաստանի եւ Արցախի հայությանը ցեղասպանելու բացահայտ նպատակ ունեցող օկուպանտ Ադրբեջանի հետ պետք է խոսել ուժի դիրքերից։ Պատմությունը բազմաթիվ անարարքելի փաստերով ապացուցել է, որ Ադրբեջանի համար գրոշի արժեք չունի որևէ փաստաթուղթ ստորագրված իր կողմից, որևէ փաստաթուղթ։ Նա հասկանում է միայն ուժի լեզու։ Եվ հետևաբար մենք պիտի մեր ձերքը բարձրացած պահենք մեր թշնամու գլխին, իսկ թշնամու գլխին բարձրացած ձերքը պիտի հարվածի մահացու։ Եթե ժամանակին, օրինակ, ուժով ետ բերվեր հին թաղերը, խծաբերդը, փարուխը եւ քարագլուխը, գուցե այսօր Բերձորի միջանցքը արգելափակված չլիներ։ Ուժով պետք է վերականգնել Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը միմյանց կապող միջպետական մայրուղու բնականոն երթևեկությունը։ Եվ այս առնչությամբ ուզում եմ ասել նաև հետևյալը։ Կարծում եմ նաև հարմար պահ կարող է լինել ուժ գործադրելու պարագայում Արցախի Հանրապետության Շահումյանի եւ Քաշաթաղի շրջանները ազատագրելու ադրբեջանական օկուպացիայից եւ վերադարձնելու Արցախի Հանրապետության իրավազորության ներքո։ Ինչպես հրաշալի ցանկություններ եք հայտնել, ասեն գործունեք մի շանցի հետ, որ անկում 44-րդ պատերազմի ժամանակ չհարվածեց ջրամբարին, գազապարին, համարձակություն չունեցավ, եւ այլ պատերազմում ամեն անթույլ ժամանակ հայկական զինուժի ուղիղ, այսպես ասեմ, ազդեցության նշանառության տակ։ Ինչու՞։ Արևելքից տեղակայված են Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի ստորաբաժանումները, արևմուտքից Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։ Եվ ռազմագիտական առումով գրագետ մշակված ծրագրի համաձայն շատ հեշտությամբ կարելի է ուղղակի ազատագրել այդ տարածքները ուժի կիրառման պարագայում։ Իսկ արձագանքելով հիմա ձեր ուրեմն հարցադրմանը, ասեմ հետևյալը. Այդ ամենը ուժի գործադրման եւ արդյունավետ գործադրման եւ ցանկալի նպատակին հասնելու համար մենք պիտի մտածենք եւ ըստ որում դա պիտի հնարավորինս արագ արվի, Հայաստանում պիտի տեղի ունենա վարչակազմի փոփոխություն, այսինքն Նիկոլ Փաշինյանը պետք է հեռացվի իշխանությունից, իշխանությամբ օժտված Նիկոլ Փաշինյանը
էգզիստենցիալ կամ գոյութենական սպառնալիք է Արցախի Հանրապետությունում եւ Հայաստանի Հանրապետությունում ապրող հայության համար։ Դերևս այն հարցերն էին, որոնց շուրջ այսօր ես ուզում էի խոսել։ Շնորհակալություն։